Չախար ողջ քնաժամ, որը ողբերգությունը պատճառից վեր է ածում առիթի։ Կասկածից վեր է, որ Հայաստանում կայացած եւ հանրային կայուն, շոշափելի վստահություն, սոցիալական բազա ունեցող ընդդիմադիր ուժի արգայության պարագայում նոյեմբերի 9-ից հետո Հայաստանում արդեն իսկ տեղի ունեցած կլիներ իշխանության փոփոխություն, բայց Հայաստանում կա ընդդիմության չքնաժամ, եւ սա չի վերաբերում որևէ առանձին վերցրած ուժի։ Սա երևույթ է, որ Հայաստանում առկա էր մինչև Թավշյա հեղափոխությունը, բազմաթիվ խորքային պատճառներով։ Երևույթը առավել ևս շարունակվեց Թավշյա հեղափոխությունից հետո, երբ շատ բարդ էր լինել ընդդիմության մի ուժի, որը իշխանության էր եկել հանրային գերակա աջակցության պայմաններում, առավել ևս, երբ նախորդ համակարգին ընդդիմադիր ուժերի մի զգալի մասը եղան հեղափոխության աջակիցներ, մասնակիցներ, որ որոշները անգամ ներգրավեցին նոր իշխանության շրջանը։ Մյուս կողմից մեկ այլ բարդություն էր այն, որ հեղափոխությունը ծածկում էր ամենատարբեր քաղաքական օրակարգեր, օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով, ինչը ևս բարդացնում է ընդդիմադիր գործունեությունը։ Երրորդ հանգամանքը այն էր, որ ընդդիմության ճգնաժամը սկսեց խորացնել նախկին իշխանությունը։ Իր քաղաքական հաշվարկներից ելնելով, նախկին իշխող ուժերը սկսեցին դիրքավորել ընդդիմադիր դաշտում, և այդ դաշտում գերակա կամ գերիշխող լինելու համար նրանք ընտրեցին մի մարտավարություն, և կոշտ և անգամ կոպիտ հրետորաբանությամբ քննադատելով իշխանությունը, նույնը անելու հարցում կաշկանդում էին այլ ուժերի, որովհետև ընդդիմությունը այլևս ասոցացվում էր լոկ նախկին իշխանության հետ։ Հանրությունը, որ վստահում էր նոր իշխանությանը, անխնա սկսում էր քննադատել նախկին իշխանությունների ներկայիս ընդդիմությանը։ Նախկին իշխանության ուժերը այդպիսով վերցնում էին իրենց վրա անխնա կրակ, բայց փոխարենը ստեղծում էին յուրօրինակ պատնեշ միջավայր, երբ որևէ այլ ուժ զգուշանում էր ընդդիմադիր էական գործունեություն ծավալելու, նախկինի հետ չասոցացվելու և հանրային կրակ իր վրա չընդունելու համար։ Այդպես ընթացան հետ հեղափոխական երկու և մոտ կես տարիները, աննկատ կամ նկատելի խորացող ընդդիմության և նաև իշխանության քաղաքական ճգնաժամով, որովհետև քաղաքական մրցակցությունից դուրս մնացող իշխանությունը ենթարկվում է քաղաքական խեղման, քաղաքական դեգրադացման, հատկապես երբ ինքնին քաղաքական չի էլ եղել է հեղափոխական, որի օրակարգի զուտ քաղաքական բովանդակությունը ու բաղադրիչը չնչին էր, դարձյալ օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներով, բայց այդ բաղադրիչը ժամանակի ընթացքում չավելացավ, ինչի համար բավականին ջանք գործադրեց նաև նախորդ կառավարող համակարգը իր քաղաքական դիրքավորումներով։ Դրա միջոցով այդ համակարգը պահեց իր քաղաքական դիրքերը։ Նոր կառավարող ուժը հոժարակամ ընդունեց այդ տրամաբանությունը ու ձեռնոցը, որովհետև նախորդ համակարգի հետ դիմակայությունը իր համար դիտարկում էր շահեկան հանրային տրամադրությունները պահելու տեսանկյունից։ Եթե հանրությունը ուներ ինչ-որ դժգոհություն կամ տարակուսանք, ապա այն անմիջապես ծածկվում էր նախկին ներկա դիմակայության նոր ալիքի բռնկումով, և օրակարգը վերստին վերադառնում էր այդ դաշտ, իսկ այդտեղ նոր մեծամասնությունը իրեն համարում էր ուժեղ։ Այդ պատկերն է գործնականում նաև այժմ՝ պատկերը ու տրամաբանությունը։ Այդպիսով, թե նախորդ համակարգը, թե գործող մեծամասնությունը լուծում են ոչ միայն ընթացիկ քաղաքական խնդիրներ, այլ գործնականում փորձում են լուծել խնդիրներ նաև միջնաժամկետ, արտահերթ ընտրության հեռանկարի համատեքստում։ Իհարկե, անհեթեթ կլինի ասել, թե հենց դա է ներկայիս քաղաքական իրողությունների գլխավոր մոտիվը ու տրամաբանությունը։ Այստեղ անշուշտ կան լրջագույն այլ մոտիվներ, պայմանավորված պատերազմում, ծանրագույն պարտությամբ և ողբերգական կորուստներով։ Սակայն ամբողջ հարցը այն է, որ այդ ամենը աստիճանաբար պատճառից անցնում է ցավագին ողբերգական բաց առիթի կատեգորիա, որովհետև օրակարգում լուծումների և հեռանկարների վերաբերյալ քաղաքական բովանդակության մասնաբաժինը շարունակում է մոտ լինել զրոյին։ Հայաստանում շարունակում է կենսականորեն խնդրահարույց լինել ընդդիմության ինստիտուցիոնալ ճգնաժամի խնդիրը։ Սահմանազատումը կարող է տասնյակ տարիներ տևել, բայց քանի Հայաստանը թույլ վիճակում է, նոր պայմանագիր չպետք է կնքի։ Սյունիքի մարզում ներկայումս տեղի են ունենում սահմանային կետերի տեղորոշման աշխատանքներ, որոնք ունեն որոշակի բարդություններ։ Մեր համոզմունքը այն է, որ այդ աշխատանքը պետք է տեղի ունենա, որը անհրաժեշտ է Սյունիքի և ընդհանրապես Հայաստանի Հանրապետության անվտանգության ապահովման տեսանկյունից։ Համենայն դեպս մեր պաշտպանության նախարարության դիրքորոշումը այն է, որ մենք այս գործունեությամբ
որը կարող է ամենատարբեր մեկնաբանությունների տեղիք տալ, ավելացնում ենք Սյունիքի անվտանգության իրավիճակները, Սյունիքի եւ Հայաստանի Հանրապետության անվտանգության իրավիճակների նոր համակարգին ձևավորում, հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նա նշել է, որ երկու բնակավայրի հետ կապված կարող են ծագել որոշակի հարցեր։ Մեկը Սյունիքի մարզի որոտանի, երկրորդը շուրնուղ բնակավայրի մասին է, որտեղ կան որոշակի սահմանային հարցեր և որոնց շուրջ ամենօրյա աշխատանք է տեղի ունենում։ Այդ հարցերը կարող են որոշակի ցավոտ իրավիճակների բերել, բայց ես նաև ուզում եմ հավաստիացնել, որ բոլոր այն պարագաներում, եթե մեր քաղաքացիների շահերի տեսանկյունից որոշակի հարցեր առաջանան, կառավարությունը լիարժեքորեն և միարժեքորեն համարժեք փոխհատուցումներով հանդես կգա և մեր քաղաքացիների շահերը լիարժեք կլինեն պաշտպանված, նշել է կառավարության ղեկավարը։ Թեմայի շուրջ առաջին լրատվականը զրուցեց քաղաքագետ Լևոն Շիրինյանի հետ։ Պարոն Շիրինյան, Արցախի մի քանի գյուղերի ու այժմ էլ Սյունիքի այս տարածքային խնդիրները անկասկած վտանգավոր նախադեպեր են։ Արդյոք մենք գործ ունենք թուրք-ռուս-ադրբեջանական պայմանավորվածությունների հետ։ Պատերազմում մենք պարտվել ենք, ուզենք թե չուզենք, այժմ սահմանազատում պետք է լինի։ Դա էլ անում են սովետական շրջանի հանրապետություններով, թե որ թիվն են հիմք վերցնում չեմ կարող ասել, բայց կարևոր է մի բան, հայկական կողմը, քանի որ հիմա ներքաղաքական լարված ու թույլ վիճակում է պատերազմից հետո, պայմանագիր չպետք է կնքի, մնացածը տեխնիկական աշխատանքներ են, որ իրականացվում են։ Անթույլատրել է Ադրբեջանի հետ պայմանագիր կնքելը, պետք է աշխատանք տարվի ռուսների հետ, քանի որ պարտվել ես, Արցախը նախկին պայմաններով էլ չկա, պետք է սահմանազատում իրականացվի։ Կարևոր է, որ այդ աշխատանքներին ընդգրկվեն աշխարհագրագետներ, մարդիկ, որոնք զբաղվում են սահմանազատման աշխատանքներով։ Ես այդքան իրազեկ չեմ, օրինակ, որ կոորդինացնեմ ու ինձ նման շատ է։ Կարծում եք, այստեղ կան պայմանավորվածություններ, կարծում եմ ոչ։ Ես ինչքան գիտեմ, Ադրբեջանը 70 տարիներին անընդհատ մետրերով փորձեր է առաջ գալ, դրա համար սահմանը պետք է պարզվի։ Եթե ինձ լսեն, ապա 1926 թվականի 3 հանրապետությունների Հայաստան, Վրաստան, Ադրբեջան անդր ֆեդերացիայի հիման վրա կիրականացնեն։ Հիմա մենք թույլ վիճակում ենք, փողոցն էլ թույլ չի տալիս ռացիոնալ գործել, պետք չէ պայմանագիր կնքել, պետք է սահմանազատում իրականացվի, դա կարող է տևել տասնյակ տարիներ։ Երկրորդ, պետք է հիշել, որ թուրքը պոկելու է անընդհատ, դա իրենց խասյատն է, մեկը եղավ, երկուսն է ուզելու, բանակցողները պետք է շատ գրագետ, բարձր որակի մասնագետներ լինեն, հավանաբար մեր խոշոր եղբոր կողմից ճնշումը շատ է, բայց պետք է պայմանագրի կնքումը ձգել ինչքան հնարավոր է, բայց հիմա թուրքական պրակտիկան ցույց է տալիս, որ եթե դուք այսօր ինչ-որ բանի համաձայնեցիք, ապա վաղը հետ բերելը դառնալու է անհնար, Նախիջևանը նայեք, 2010 թվականի կոալիցիոն կառավարությունը սահմանները սարքել, նայեք արդյունքը։ Դուք ասում եք, որ սահմանազատումը կարող է տևել տասնյակ տարիներ, բայց ստացվում է, որ մենք այդպես ամեն օր մի գյուղ կարող ենք կորցնել։ Կորցնել բառը փոխարինենք հետ բերելով, ասում են թուրքերը մեզ կկոտորեն, դուք կոտորեք, պայքարի տրամադրվեք, որ հետ բերեք, պարտադիր է, որ մենք կորցնենք, սա հրադադարի շարունակությունն է, ուզենք չուզենք գործընթացը պետք է իրականացվի, բայց կկնում եմ, պայմանագիր չպետք է կնքենք, բոլորը պետք է իմանան, մեր դիմաց թուրքն է, անգամ ընդդիմությունը, այլ ընտրանք չի առաջարկում, չի ասում չեղարկենք համաձայնագիրը, չի կարող առաջարկել, որովհետև ինքը ապակայունացնող է, իսկ Հայաստանի Հանրապետությունը պետք է լինի կայուն, կազմակերպված իր դիրքերի համար կռիվտը, ապակայունացած պետությունը աշխարհում ոչ մի տեղ հարց լուծել չի կարող, մենակ մենք չենք, տարիներ շարունակ գցել են, ծախել, կաշառել, դա մեր աչքի առաջ է եղել, արդյունքն էլ հիմա տեսնում ենք։Կդառնա արդյոք Ռուսաստանը Ադրբեջանում խաղաղության հաջորդ խոչընդոտ։ Զրո մտածողությունը Արևմտյան միջազգային հարաբերությունների փորձագետների շրջանում այսօր նորաձևությունից դուրս է։ Սակայն դա հենց այն է, ինչ տեղի ունեցավ, երբ նոյեմբերի 9-ին Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը և Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը զինադադար կնքեցին Լեռնային Ղարաբաղում։ Պայմանագրի ստորագրմանը նախորդեց 5 շաբաթյա արյունալի պատերազմը։ Իր վախեցնող ծանր ու փափուկ ուժի հաջող օգտագործմամբ Ռուսաստանը կարողացավ մի հարվածով դուրս մղել արևմուտքին և դառնալ տարածաշրջանի անփոխարինելի տիրակալը։
Միացյալ Նահանգների համար այս համաձայնագիրը ռազմավարական հետընթաց է։ Ռուսաստանը հանդես եկավ որպես միջնորդ և այդպիսով ստվերեց ԵԱՀԿ Մինսկի խմբին, միջազգային մեխանիզմը, որի շրջանակներում Ռուսաստանը, Ֆրանսիան և ԱՄՆ-ն նախկինում փորձել են կարգավորել հակամարտությունը։ Հակամարտությունը լուծելու պետքարտուղար Մայք Պոմպեոյի փորձերը ձախողվել են և ընդգծել տարածաշրջանում Ամերիկայի ազդեցության նվազումը։ Ամենամեծ անհանգստություն առաջացնում են պայմանագրի այն կետերը, որոնք նախատեսում են ռուս զինվորականների երկարատև ներկայությունը Ադրբեջանում։ Համաձայնագրի պայմանների համաձայն 2000 ռուս զինվորներ որպես խաղաղապահ կտեղակայվեն երկրում։ Նախկինում իշխանության զավթման ժամանակ Ռուսաստանը կարողացել է ռազմական ներկայություն հաստատել Մոլդովայում, Վրաստանում և Ուկրաինայում։ Այդ պատճառով Ադրբեջանի ՊԱՆ-ն նախկին աշխատակիցներից մեկը ասաց. «Ես չգիտեմ, թե ինչպես կավարտվի այս անգամ. Երբևէ չի եղել Կովկասում ռուս խաղաղապահների ներկայության թեկուզ մի դրական օրինակ»։ Հրադադարի մասին համաձայնագիրը նախատեսում է 5 տարի ժամկետով Ադրբեջանում ռուսական զորքերի տեղակայում, ինչը պետք է հակակշռի արդեն իսկ Հայաստանում գտնվող զորքերին։ Այնուամենայնիվ, չնայած ժամկետին, քչերն են հավատում, որ Կրեմլը ծրագրում է հեռանալ։ Սա շատ կարևոր Միացյալ Նահանգների համար, քանի որ Ադրբեջանը կարևոր դեր է խաղում Եվրոպան Ռուսաստանի կախվածությունից ազատելու գործում։ Այսօր Եվրոպան Ռուսաստանից ներկրում է բնական գազի 40% և հում նավթի 30%։ ՆԱՏՕ-ի երկրների էներգետիկ այս կախվածությունը դամոկլյան սրի նման կախված է դաշինքի վրա։ Ադրբեջանը կատարում է արևմուտքը Ռուսաստանի էներգետիկ շանտաժից ազատելու իր խոստումը։ 2006 թվականին ավարտվեց Վրաստանը ու Թուրքիան կապող նավթատարի շինարարությունը։ Դեպի Իտալիա հասնող գազատարը պետք է ավարտվի այս ամիս։ Այս ենթակառուցվածքով Եվրոպան կկարողանա Կասպից ծով նավթ և գազ ստանալ էներգակիրներով հարուստ Թուրքմենստանից և Ղազախստանից։ Իր և իր եվրոպական դաշնակիցների շահերը պաշտպանելու համար Միացյալ Նահանգները պետք է վերականգնի դիրքերը Կովկասում։ Դա անելու համար Բայդենի վարչակազմը պետք է հասկանա, թե նախորդ 20 տարիների ընթացքում ինչ սխալներ են թույլ տվել իրենց նախորդները։ Մինսկի խումբը պետք է լուծարվի։ Դրա շրջանակներում բանակցություններին վերադառնալու թույլ կոչերը չեն օգնի։ Այն չկարողացավ կանխել ռազմական գործողությունների սկսվելը և կարգավորել հակամարտությունը։ Ռուսական ազդեցության դեմ պայքարելու համար ԱՄՆ-ին պետք չէ նույնպիսի ռազմական ներկայություն, ինչպես Ռուսաստանին։ Ռուսները փող չեն աշխատում, ընդհակառակը նրանք իշխանություն են բանել, զրկելով ներդրումներից։ Իրոք Ռուսաստանը արդեն սկսել է խստացնել տնտեսական պտուտակները հնազանդությունը ապահովելու համար։ Անվտանգության նկատառումներից ելնելով, դեկտեմբերի 17-ին Ռուսաստանը արգելեց ադրբեջանական լոլիկի ներմուծումը երկրի մեծությամբ երկրորդ արտահանումը։ Ռուսների վերահսկողությունը թույլատնելու համար ԱՄՆ-ն պետք է կենտրոնանա առևտրի և ներդրումների վրա։ Աջակցելով տնտեսական դիվերսիֆիկացմանը և ինտեգրմանը, մենք կարող ենք նվազեցնել տարածաշրջանի կախվածությունը Մոսկվայից։ Օրինակ, խորհրդային տարիներին Ղարաբաղը տարածաշրջանում լավ պատառ էր։ Հակամարտության պատճառով ներկայումս հողերի մեծ մասը չի մշակվում։ Ճշգրիտ հողագործության համաշխարհային առաջատար Միացյալ Նահանգները կարող է տրամադրել տեխնիկական փորձաքնություն և աջակցություն տարածաշրջանի գյուղատնտեսության աշխուժացման և սննդի անվտանգության բարելավման համար։ ԱՄՆ-ն դեռ ժամանակ ունի փրկելու իր դիրքերը տարածաշրջանում։ Այս նպատակին հասնելու համար հարկավոր չէ ոտնակող անել հողը։ Փոխարենը Ամերիկան կարող է ցույց տալ, որ ազատության և անվտանգության ճանապարհը երբեմն կարող է լինել զուտ տնտեսական։ ՀԱՊԿ գաղտնի փաստաթուղթը. Ինչն էր էական պատերազմի սկզբի և ավարտի համար։ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի խորհրդական Գոռ Աբրահամյանը հայտնել է, որ ՀԱՊԿ-ի հրապարակված փաստաթղթերի մասին տեղեկությունները, հրապարակումները դատախազության կողմից ուղարկվում են Հայաստանի Հանրապետության ՀԿՑ այնտեղ քնվող քրեական գործի շրջանակներում քննության առարկա դարձնելու նպատակով։ Իր հերթին Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհուրդը արձագանքել է Վատիկանում Հայաստանի Հանրապետության նախկին դեսպան Միքայել Մինասյանի ՀԱՊԿ գաղտնի նամակի հրապարակմանը, նշելով, որ
Մինասյանը ՀԱՊԿ հերթական վարժանքների պլանը ներկայացրել է իբրև սեպտեմբերի 27-ին սկիզբ առած պատերազմական գործողությունների նախազգուշացում, դրանից բխող հետևություններով։ Հայաստանում ներկայում քաղաքական պայքարը ծավալվում է Նիկոլ Փաշինյանի կառավարության դավաճանության և Ռուսաստանի դերի ու պատասխանատվության պատերազմի ընթացքի դաշնակիցներին չդիմելու շուրջ։ ՀԱՊԿ գլխավոր քարտուղարի նամակի հրապարակումն էլ այս շարքից է։ Իհարկե, այս հարցերի առաջնային ու անմիջական պատասխանողը Փաշինյանի կառավարությունը պիտի լինի, բայց կարևոր է իմանալ մի շարք հանգամանքներ։ Ա. Նոր տեսակի պատերազմները 2015-ից ի վեր նկարագրված են հարյուրավոր բաց հրապարակումներում։ Բ. ՀԱՊԿ շտաբային վարժությունները պլանային են։ Պատերազմի սկզբի և ավարտի համար էական են նաև առաջինը՝ ռուսական սպառազինության ընդհանուր հետամնացությունը նոր տեսակի պատերազմների համատեքստում, ընդ որում այս մասին խոսում են ոչ միայն սովորական փորձագետները, այլև Ռուսաստանի Դաշնության մասնագիտացված կառույցների ԶՈՒ գլխավոր շտաբի վերլուծական ոլորտի ֆրոնտմենները։ Այս հրապարակումները ակտիվացան հատկապես Բաքվի զորահանդեսից հետո։ Հայաստանի մատակարարվող սպառազինության հետամնացությունը հատկապես 3. Հատուկ գործողությունների ստորաբաժանումների հետամնացությունը Հայաստանի Հանրապետության և ԱՀ զինված ուժերում։ 4. Հայաստանի Հանրապետությունում և ԱՀ-ում տեղակայված ՀՈՊ միտումնավոր անգործությունը պատերազմի հատկապես առաջին և վերջին օրերին։ Եվ ամենակարևորը, ՀԱՊԿ-ն բազմիցս նշել է, որ Արցախը չի մտնում իր պատասխանատվության գոտու մեջ, իսկ Հայաստանի Հանրապետության զինուժի անմիջական մասնակցությունը պատերազմին բացառվում էր Պուտին-Էրդողան համաձայնությամբ։ Պետք է նկատի առնել նաև, որ ՀԱՊԿ անդամներից Բելարուսը և Ղազախստանը աջակցում էին Բաքվին, իր հերթին Հայաստանի անմիջական դիմումը Ռուսաստանին եղած պայմանագրերի շրջանակում միջամտելու նպատակով։ Մոսկվան մերժել է կոնսուլտացիաների անհրաժեշտության պատրվակով։ Կարևոր հարց է նաև, թե ինչու ՀԱՊԿ-ն արտահոսել է այդ փաստաթուղթը։ ՀԱՊԿ պատասխանատվության գոտում, սահմանների տեղորոշման, ինչպես նաև Հայաստանի տարածքը անվտանգային միջանցներով մասնատելու վերաբերյալ ռուսական շրջանակներում քննարկումների ֆոնին։